Բարձրացած իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչ Հայրենիք Խուսակցության խորհրդի անդամ Խաչի Գալստյանի, շնորհակալություն պարոն Գալստյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի։ Պարոն Գալստյան, այսօր թվում էր, որ հունիսի 1-ն է եւ պիտի ավելի տոնական լինի տրամադրությունը, բայց մեր երկրում ստեղծված իրավիճակը բոլորովին էլ տոնական չէ։ Հանրապետության հրապարակում պատրաստվում է, այսպես ասած, լուսային միջոցառում։ Ինչ կասեք այս մասին։ Արդյոք մենք բոլոր հարցերը լուծել ենք եւ հիմա արդեն տոներ նշելու ժամանակն է։ Կարող եմ ասել հետեւյալը. բարոյական որակներից զուրկ մարդիկ, բարոյական որակներից զուրկ իշխանություն, սրանցից ամեն ինչ սпасելի է։ Սրանք դեռ տարիներ առաջ, երբ որ 2018-ին եկան իշխանության, հետևողականորեն սկսեցին խփել մեր ազգային բոլոր սիմվոլներին եւ մեր բոլոր տոներին։ Մենք նորանկախ պատմությունից հետո հպարտանում ենք, ոգևորված ենք Արցախյան առաջին պատերազմով։ Ու երբ որ 2019 թվականին էր, կարծեմ, երբ որ իրենց կարկառուններից մեկը հրապարակում հայտարարում էր, որ Արցախյան պատերազմը ավելի քիչ նշանակություն ունի, քան հեղափոխությունը, թվում էր, թե լեզվից արտակում է։ Հետո երբ որ տեսանք, թե սրանք ինչ հետևողականությամբ ձերբազատվեցին Արցախից, ինչպեսի հայտարար պատերազմ վարեցին, ինչպես են սրանք վերաբերում հայ մարդուն ընդհանրապես, երբ որ ամիսներ շարունակ ծնողները իրենց որդեգուրից մայրերը իրենց երեխաներին են փնտրում, ու որևիցե տեղեկատվություն չկա, ընդամենը 3 հրապարակվում են կադրեր, թե ինչպիսի անմարդկային, մարդկային բանականությանը անհարիր իրավիճակներում են մեր մասունքները պահվում, աղմուկը բարձրանում է, այսօր արդեն ներողություններ, ինչ որ այո, արձագանքը այն է, որ ընդամենը բաց թողում է եղել։ Այս իշխանությունը հայ ժողովրդից խլեց բոլոր նվիրական տոները, խլեց Մայիսյան երատոնի հաղթանակի խորհուրդը, խլեց Նոր տարվա խորհուրդը, այսօր էլ մանուկների պաշտպանության, երեխաների պաշտպանության միջազգային օրն է, իհարկե սիրտ չկա, տրամադրություն չկա, բայց Հանրապետության հրապարակում լուսային էֆեկտներ, մեծ հրավառություններ, գիտեք ինչ, մի կողմից կարելի է հասկանալ, մեր մանուկները մեղավոր չեն, անմեղ հոգիներ են, մանուկները միշտ պետք է մեր ուշադրության կենտրոնում լինեն, մենք էլ ենք այսօր փոքրիկ միջոցառում իրականացնում, մեր մանուկներին միշտ պետք է մենք սիրենք, հարգենք, պաշտենք, որովհետև հայը երեխա պաշտ է։ Եթե մենք մեր երկրին էլ այնպես մոտենանք, ինչպես մեր ընտանիքներին, մեր երեխաներին ենք մոտենում, մենք հավատացեք աշխարհի ամենահզոր, ամենազարգացած, ամենաբարեկեցիկ ժողովուրդը ու պետությունը կլինենք։ Բայց ամեն ինչ չափ ու սահման ունի։ Հրապարակում մեծ միջոցառում անել եւ այն դեպքում, երբ որ ունես հազարավոր զոհեր, ունես հազարավոր մահեր կորոնավիրուսի համավարակից, սա ոչ այլ ինչ է, քան խրախճանք ջանտախտի ժամանակ։ Պարոն Գալստյան, մեզ թվում է, որ ամեն անգամ մի, այսպես ասած, ահարկու, հա, բացահայտումից հետո հանրության ինչ-որ զանգված ընդվզելու է, լայն արձագանք է գտնելու, սակայն Երևանից հետո մինչև հիմա կրկին որևէ, հա, արձագանք չկա, այսպես ասած, հանրային մեջ, եւ բացի այդ ստացվում է, որ որևէ մեկը նաև չկա պատժվող, այսինքն կարող են ասել ներողություն եւ վերջ, այսպես մինչեւ ուր են գնալու։ Դե ասեմ ձեզ, համաձայն չեմ, որ արձագանք չկա, մարդիկ արձագանքում են, մարդիկ ուղղակի, ես գտնում եմ, որ իրենք խելագարության նոպայի մեջ են արդեն, արձագանքը կամ պետք է արդեն Ռուբիկոնը հատվի ու հոծ զանգվածները անցնեն ոչ սահմանադրական ճանապարհով խնդիրների լուծման, կամ էլ թե չէ, եւս ընդամենը 19-20 օր ատամները կրճտացրած մի կերպ զսպենք մեզ, մի կերպ դիմանանք այս հայտարարությանը եւ հունիսի 20-ին ազգովի մեր քվեյով, մեր որոշումով ազատվենք այս չարիքի իշխանությունից։ Ես կարծում եմ, որ ժողովրդի մեծ մասը, որտեղ իրականում կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ բազում հանգամանքներ, որոնք այսօր մեր հասարակության միստվար զանգվածի գամում են իրենց տները, չեն կարողանում մարդիկ դուրս գալ ազատը իրենց կամ արտահայտությունը արտահայտել իրենց ընդվզումը, արտահայտել, որովհետև բանականության սահմանների մեջ չի տեղավորվում։ Այն, ինչ անում է այսօրվա իշխանությունը իր առաջնորդի գլխավորությամբ, հայ մարդու բարոյական նկարագրից դուրս է։
բոլոր էպիթետները, որոնք օգտագործվում են, ուղղակի մեր հերոստատիտողների բանականությունը խնայելու համար, միտքն ուղեղը խնայելու համար ես այդ բառերը հրապարակավ չեմ օգտագործում, բայց նորից եմ ասում, հայոց լեզուն ամենահյութեղ բառապաշարներից մեկն է, բայց բառեր չկան նկարագրելու այս իշխանությունների խայտ առակ գործելավորության։ Պարոն Գալստյան, Հանրապետության երրորդ նախագահը մայիսի 28-ին իր ուղերձում շեշտել էր այժմ կամ երբեք։ Սա նշանակում է, որ եթե, այսպես ասած, հունիսի 20-ին չստացվի այս իշխանությանը հեռացնել, նաև ապստամբության սցենար ունի պատիվ ունեմ Դաշինքը։ Նախ պատիվ ունեմ Դաշինքը, եթե տեղակ եք, դեռ նոյեմբերի 9-ից սկսած, երբ որ հրապարակվեց խայտառակ այդ փաստաթուղթը Հայրենիք Բուսակության ղեկավար կազմը Արթուր Վանեցյանի առաջնորդությամբ, մենք փողոցում հրապարակավ արտահայտեցինք մեր բողոքի ցասումի ձայնը։ Հայրենիքի փրկության շարժման մեջ կարևոր եւ առանցքային դերակատարում ունեցանք։ Նույնը հանրապետական կուսակցությունը։ Մենք հենց այդ հայրենիքի փրկության շարժման ֆորմատով էլ 6 ամիս շարունակ կողքի քայլելով տեսանք, որ կա ընդհանուր խնդիր։ Այս պահին երկիրը պետք է ազատել Չարիքի իշխանությունից։ Ինչպես իհարկե ես նորից եմ պնդում, որ ընտրությունները դրա լավագույն լուծման ճանապարհը չէր, որովհետև այս 7 ամիսների ընթացքում մենք տեսանք, որ օր-օրի վիճակը ավելի է վատանում։ Եվ որ այն ժամանակ Արթուր Վանեցյանը բարձրաձայնում էր, որ ժողովուրդ ջան, Արցախը հանձնելով պատերազմը չի ավարտվում, Արցախը հանձնելով մենք անվտանգային ավելի լուրջ խնդիրների առջև ենք բախվելու, այսօրվա մասին նկատի ուներ, որովհետև անվտանգությունը դա պրոֆեսիոնալ գործունեության ոլորտ է, անվտանգությամբ պետք է զբաղվեն պրոֆեսիոնալները, մարդիկ, ովքեր ուղն ու ծուծով գիտեն այդ ոլորտի առանձնահատկությունները, ովքեր գիտեն ինչ ասել է հետախոզություն, ինչ ասել է հակահետախոզություն, ինչ ասել է սահմանների պաշտպանություն, ինչ ասել է դելիմիտացիա կամ դեմարկացիա։ Իսկ այսօր մենք ունենք իշխանության ղեկին բազմած մի անձ, մի տհաս, որը որևիցե տարական գիտելիք չունի ու չի էլ ցանկանում դրա մասին որևիցե տարական գիտելիք ունենալ։ Բերի բանն էլ հեգնում է, ասում են գեներալները, այսօր բուկլետ բաժանողներ են ընդդիմության։ Դե, բնականաբար ինքը կարող է հեգնել, հեգնելուն մնաց ընդամենը մի քանի օր ժամանակ, վստահ են, որ դրանից հետո հայ ժողովուրդը հարյուրամյակներ գոնե ապագայի տեսանկյունից թույլ չի տալու իր գլխին այսպիսի մանիպուլյանտների, այսպիսի կապիտուլյանտների, այսպիսի դավաճանների տեսակի երբևիցե առաջնորդեն հայացքին։ Պարոն Գալստյան, նկատելի է, հա, այս նախընտրական շրջանում ընդդիմադիր ուժերի շտաբները, պաստառները, սակայն իշխանությունը բավական пассив է այս առումով, ինչ է կարծում, ինչի վրա է հույս դրել քաղաքացիական պայմանագիրը։ Նախ չեմ կարծում, թե пассив է, նախ իրենց պաստառները հայտնվեցին բոլորից շատ ավելի վաղ, բոլորից շատ ավելի վաղ։ Իրենք դեռ ամիսներ շարունակ ըստ էության այս թայմաութը, իշխանությունը վերցրեց լավ նախապատրաստվելու ընտրական մարաթոնին։ Ասեմ ավելին, վարչական ռեսուրսի կիրառում այն գործադիր իշխանության տեղապահները, որ իրենք մարզպետայի տեսքով ունեն, բոլորին հրահանգավորված է եւ բոլորը արդեն ամիսներ շարունակ լծված են ձայներ ապահովելու գործին։ Իսկ ենթադրում է, որ իշխանությունը իշխանության համար կենաց մահու պայքար է այս ընտրությունները, եւ մենք որպես քաղաքական Դաշինք, որպես ուժ, ես ենթադրում եմ, որ ունենք բոլոր հնարավոր սցենարները զարգացման, եւ մենք պարտավոր ենք առնվազն կանխատեսել սկսած ընտրախախտումներից, վերջացրած ընտրությունների բոյկոտը, վերջացրած եւ այլ գործողություններ, որպեսզի թույլ չտանք Չարիքի իշխանության վերարտադրությունը։ Դա հայ ժողովրդի պատմության վերջին էջն է։ Ինչ տրամադրություններ կան ձեր հայրենի Վանաձորում, որը Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր այնտեղ, 84,000 բնակչություն ունեցող Վանաձորում, կարծես 500 հոգի եկել Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման։ Տեսեք, այ շատ հետաքրքիր դրվագիկ ասում, նույնիսկ մարդիկ, ովքեր վիրտուալ Հայաստանում են ապրում եւ ֆեյքային իրականությամբ են process-ին հետևում, կարող են տեսնել բազմա 100 մարդկանց համախումբում ողջույններ, ծափողջույններ, Նիկոլ վարչապետ վանկարկումներ, բայց եթե դուրս գանք այդ թատերական բեմականացված էֆեկտներից եւ ռեալ մարդկանց հետ շփվեն, ընդամենը իր այցից հետո ես երեկ եմ եղել Վանաձորում, իմ հայրենի քաղաքում, ունեցել ենք հանդիպումներ հարյուրավոր մարդկանց հետ, մարդկանց վերաբերմունքը ու տպավորությունը
հակադարձ հայելային է այն, ինչ որ երկիրը տեսավ Կիրակի օրվա այցի հետ կապված, վարչապետի Աթորոս Բաղեսնովի. Մարդիկ իսկապես խնդրում են մեզ, մարդիկ հույս ու հավատ ունեն, ասում են, ու մանավանդ պարոն Վանեցյանից, որպես ուժային կառույցի ղեկավար, որպես ԱԱՀՀ նախկին տնօրեն, որպես գեներալ, որպես սպայի պատիվ ու արժանապատվություն ունեցող անձնավորության, մեզնից սպասելիքները շատ ավելին են, որովհետև բոլորը հասկանում են, որ այս փոսից երկիրը կարող են դուրս բերել միայն պատվախնդիր մարդիկ, արժանապատիվ մարդիկ, պրոֆեսիոնալ մարդիկ, հայրենասեր մարդիկ, մարդկային հարաբերություններն ու որակը իրանց տեսակը չկորցրած մարդկանց տեսակը կարող է մեր երկիրը սփոսից անել։ Այ այդպիսի առաքելություն ունի պատիվ ունեմ Դաշինք, ու ես վստահ եմ, որ հունիսի 28-ի 20-ից հետո մենք բոլորս ազգովի ուրիշ իրականության մեջ կարթնանանք։ Տեսեք, հիմնական պայքարը գնում է, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի դեմ, բայց այնտեղ կան տասնյակից ավել, հա, կուսակցություններ, որոնց մասին շատ քիչ է խոսվում։ Հնարավոր է, որ այս ֆոնին, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանը պարզապես փոխարինվի իր ֆիլիալ ինչ-որ մի քաղաքական ուժով, որը էլի տանելու է նույն քաղաքականությունը ինքը։ Տեսեք, եթե 2018 թվականի իրողությունները լինեն, ես գուցե համաձայնվեի ձեզ հետ, որովհետև այդ հեղափոխության առաջնորդի վարկանիշն այնքան բարձր էր, որ նա իր հետ կարողացավ 88 կներեք արտահայտությանս համար, դա իրենց հեղինակային տերմինն է, ուսապարկել անցկացնել ազգային ժողով, այսօր նա խնդիր ունի իր կուսակցության համար գոնե ինչ-որ ներկայանալի ձայներ հավաքել, ուր մնաց թե եւս 2-3 այսպես ասած մունետիկներ անցկացնել, որոնց հետ նա կարողանա այնտեղ հետո կոալիցիոն կառավարություն ձևավորել, կարծում եմ ոչ, ուղղակի հաշվարկը այլ է։ Ընտրական օրենսգիրքը մեր եւ ընտրությունների հաշվարկման, ձայների հաշվարկման բանաձևը այնպիսին է, որ քիչ թե շատ լուրջ ձայներ հավաքած քաղաքական ուժը կարողանում է ի հաշիվ փոշիացած ձայների ավելի շատ մանդատներ ստանալ։ Եվ այս 20-ից ավել, հա 26 եթե չեմ սխալվում, քաղաքական ուժերի ճնշող մեծամասնությունը, որովհետև իմ հաշվարկներով խորհրդան կարող են անցնել 4-ից 5 քաղաքական ուժեր։ Մնացած ուժերը, իսկ դրանք ենթադրում են, որ մոտ 20% եւ ավելի ձայներ կփոշիանան։ Գնալու են այն քաղաքական ուժերի մանդատներ ավելացնեն, ովքեր կհաղթարեն ընտրական շեմը։ Այստեղ իշխանությունը հույսեր է փայփայում, որ այն ամենայնիվ իր վարչական ռեսուրսի հաշվին, որոշակի ռեյտինգից մնացած բեկորների հաշվին նա կարող է ինչ-որ X թիվ հավաքել, եւ այդ X թիվը հավաքելուց հետո այս փոշիացած ձայները նույնպես կգումարվեն իր պատգամավորական թվականակին, եւ ինքը կկարողանա իշխանություն ձևավորել։ Դա պետք է բացառել, ես դա առնվազն բացառում եմ, որովհետեւ հայ ժողովուրդը դեռ պահպանում է, կամ հայ ժողովրդի հիմնական հատվածը դեռ պահպանում է սթափ մտածելակերպը, դեռ մանիպուլյացիայի այս աստիճան զոհ չի դարձել եւ կարողանում է արդեն թացը չորից տարբերել, եւ այս 3 տարվա կառավարման խայտառակ արդյունքները, որ մենք ունենք հազարավոր զոհերի, տասնյակ հազարավոր քառակուսի կիլոմետրերի հայրենիքի տարածքների օտարումը, պետական ապարատի փոշիացումը, իսպար բացակայությունը, բոլոր ոլորտների իմիտացիան, որ մենք այսօր ունենք ու ապրում ենք այս իրականության մեջ, կդառնան այն լակմուսի թուղթը, որոնք էլ Նիկոլ Փաշինյանի վարչախմբին եւ այս հերոսակախմբին քաղաքական դատավճիռ կտան, եւ նրանք մեր քաղաքական ասպարեզից իսպար կվերանան։ Թվում է մենք այնպիսի փակողում ենք հայտնվել, որ որևէ կերպ հնարավոր չի լինելու դուրս գալ։ Հետարքի ծրագրերի առումով այսօր շատ քիչ է խոսվում, պարոն Գալստյան, նույն արտաքին քաղաքականության հետ կապված պատիվ ունեմը, ինչ հեռանկար է տեսնում, ում հետ ինչպես դուրս գալ այս իրավիճակից։ Տեսեք, այ հարց է բարձրացնում։ 3 Վանաձորում, Սպիտակում, Շիրակամուտ համայնքում մեր հանդիպումների ժամանակ անխտիր բոլորը մոտենում են եւ մի հարց էին բարձրացնում։ Պարոն Վանեցյան, մենք չենք ցանկանում քեզնից լսել, թե գյուղատնտեսական ինչ ծրագիր ունենք։ Մենք չենք ցանկանում քեզնից լսել, թե սոցիալական, տնտեսական ինչ ծրագիր ունենք։ Մենք խնդրում ենք քեզ ապահովիր Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Մարդկանց համար գերխնդիր է այսօր ապահով անվտանգ պաշտպանված հայրենիքում ապրելը։ Պարոն Վանեցյանը մի հետաքրքիր թեզիս ուներ, ասում էր, անվտանգությունը անտեսանելի է, երբ որ նա կա,
ոչ ոք չի կարևորում նրա արկածը, որովհետև կա նա անտեսանելի է անվտանգության հենց ծառայության աշխատանքներ, չէ՞, եթե դու փողոցով անցնես ու տեսնես, որ անվտանգության ծառայողը քեզ ուղեկցում է, ուրեմն նա արդեն բացահայտվել է, չէ՞, նա իր գործը վատ է կատարել, ուրեմն անվտանգության բնույթն է այդպիսին։ Իսկ հիմա, երբ որ արդեն վտանգը կախված է Դամոկլյան սրի պես սյունած աշխարի վրա, գեղարքնուկում Հայաստանի եւ հազարավոր կիլոմետրեր ունենք երկրի անպաշտպան սահմաններ, նորեն բոլորը աչքերը բացել ու տեսնում են, որ այս ոչ պրոֆեսիոնալ մոտեցումը, անգործությունը, դիլետանտիզմը ինչ ահավոր վտանգներ կարող է մեր ազգին բերել, ընդհանուր մինչև պետականության կորուստը։ Բայց մեր կողմից էլ հետևողական ասում է, որ այդ հողերը անկլավներ էին, մերը չէին, այդ սարերի վրա տարին 12 ամիս ձյուն է, ինչի պիտի մեր զինվորը ծառայի, սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն է մեջբերում։ Նիկոլ Փաշինյանը միտումնավոր է մարդկանց տանում հոգեկան հիվանդության դուրը, որովհետև շատ հոգեբաներ, այ Արթուր Վանեցյանը ընդամենը այդպիսի ապուշ հայտարարություններից հետո հանդես եկավ հրապարակման, որ պատիվ ունեմ Դաշինքը, իշխանությունից, իշխանությունը պատասխանատվությունը ստանձնելուց հետո հանդես է գալիս Գալու նախաձեռնության, որ պարտադիր պետության բարձրագույն իշխանության ղեկին ստանձնող հավակնողները պարտադիր հոգեբանական ստուգման թեստ հանձնեն թմրամոլությունից, հոգեկան շեղումներից, հիվանդություններից։ Միայն հոգեկան հիվանդ մարդը կարող է այդպիսի արտահայտություններ անել, որովհետև տեսեք ինչ է նշանակում, եթե դու ամեն մի թիս հողը քեզ համար արժեք չէ, դու այդպես կվարվես, ինչպես Նիկոլ Փաշինյանն է վարվում։ Նրա համար հայրենիքի հատվածները, անվտանգությունը, տարածքները, որից նշանակություն չունի, նրա համար մարդը նշանակություն չունի, արժեք չունի, դրա համար ամիսներ շարունակ մեր հերոս տղաներին այդպիսի մասունքները չեն հանձնում ծնողներին, ոչ մի բան չեն անում, ամիսներ շարունակ այդ դիակները հոտում են, որովհետև նրա համար մարդը լոկտիվ է։ Վարչապետի հիշեցնեմ, չէ՞, մի հայտը զոհերի քանակը կլինի 4000 պլյուս մինուս 50, այդպիսի մարդ կարող է, այդպիսի արտահայտություն կարող է անել միայն բարոյական որակներից, զուրկ անձնավորություն։ Պարոն Գասյան, դուք կարևորեցիք անվտանգությունը, հա, իշխանությունն էլ որպես անվտանգության, այսպես ասած, լուծում դիմեց հապկին, հապկն էլ ասում են լավ չարձականքեց, չի արձականքել եւ այլն եւ այլն, ու սկսում են սլակներն ուղղել հապկի դեմ։ Նախ իհարկե, մի անգամ կանխատեսում արել է, որ արտաքին թշնամու դեմ խայտարակ պարտությունից հետո Նիկոլ Փաշինյանը դեռ ունի առաքելություն, նրա առաքելությունը եղբայրասպան պատերազմն է, հայ հասարակության պարակտումն է եւ մեր ավանդական դաշնակիցների հետ հարաբերությունների իսպառ փչացումը։ 3 տարի շարունակ իշխանությունները մի կողմից հրապարակավ ասում էին, մենք ունենք փայլուն հարաբերություններ մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ, բայց մյուս կողմից ամենօրյա ռեժիմով կրկնում եմ, նրանք վնաս էին հասցնում, խաթարում էին հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Դիվանագիտությունը ամենահին աշխարհի ամենահին գիտություններից մեկն է, հազարամյակներ շարունակ, դեռ նախամարդուց սկսած մարդիկ դիվանագիտական էթիկետ են որոշել, պետությունների միջև հարաբերություններ արարողակարգ են որոշել, ու երբ որ այս ապիկարը, այս չտես տգետը հպարտանում էր, այդ տեսեք, ես Ռուսաստանի Դաշնության նախագահին դիմավորեցի այսպես, դիմավորեցի այնպես, հա, այսպես էր իրա ինքնահաստատում, այսպես էր անում, կամ մարդ, ով որ իրականում կարծում էր, որ ինքը կարող է Պուտինին ձերբակալի, ինքը լեգիտիմ առաջնորդ է, հեղափոխության առաջնորդ է, համաշխարհային դեմոկրատիայի դեմք է, ինքը Գանդին ու Մանդելային հավասար առաջնորդ է, այն կողմից Ռուսաստանի Դաշնության նախագահը, ով որ ավտորիտար է, ով որ ուժային է եւ այլն եւ այլն, այսպիսի արժեհամակարգ ունեցող մարդիկ էին իշխանության, մարդիկ էին, ովքեր 18-ից առաջ ձվեր էին նետում, ովքեր հակառուսականության քարոզչության ալիքի լեյտմոտիվն էին ներկայացնում մեր երկրում, նրանք էին առաջամարտիկները, ու հանկարծ մի գիշերվա մեջ նրանք կարող էին փոխվել, իհարկե ոչ, ուղղակի մի փոքր աղվեսի նման խորամանկ ավելի տակից սկսեցին գործել, եւ ահա խնդրեմ արդյունքը։ Մեր դեպքում մենք հստակ նպատակ ենք տնելու վերականգնել հայ-ռուսական դաշնակցային իրավահավասար հարաբերությունները, այսօր այդպիսի հարաբերություններ չկան, եւ ես վստահ եմ, եթե մենք այս տարիների ընթացքում հետեւականորեն չփչացնենք մեր հարաբերությունները Արցախյան 44-օրյա պատերազմում, մեր ռազմավարական գործընկերոջ հետ, մենք ուրիշ հարաբերություններ կունենայինք, ուրիշ ակնկալիքներ կարող էինք ունենալ, նույնը ՀԱՊԿ-ին։ Հիշում եք, չէ, համաշխարհային սկանդալ հասունացավ, երբ որ դեմոնստրատիվ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար
Խաչատուրովին, իշխանությունները ձերբակալեցին, քրեական գործ հարուցեցին, ոչ մի բան այդպես էլ չապացուցեցին, իսկ ձեզ թվում է, որ համաշխարհային քաղաքականության մեջ այդպիսի իմիջային հարվածները կարելի է որից է մեկին ներել, իհարկե ոչ։ Դե հիմա էլ խնդրում ենք օգնել ու մունաթ են գալիս, որ չեն շտապում։ Ես ասում եմ, դա նախ եւ առաջ էլի, այսպես ասած, շատ նեղ անձնական մանիպուլյատիվ հնարք էր, որ նրանք կիրառեցին։ Նրանք դիմեցին երկրորդ հոդվածով, որը նախատեսում է խորհրդատվությունների շարքի նախաձեռնում եւ խնդրեմ ՀԱՊԿ-ն ինստիտուցիան իր օղակներով այդ քննարկումները, հայտարարություններ եւ այլն արեց։ Իսկ չորրորդ հոդվածը պարտավորեցնում էր ագրեսիայի դեպքում զինված աջակցություն ցուցաբերել, ռազմական օգնություն ցուցաբերել դաշնակցին։ Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ իրականացվել է ագրեսիա, բայց Հայաստանի Հանրապետությունը համապատասխան հոդվածով չի դիմել իր գործընկերներին։ Ինչ է սա, եթե ոչ կապիկություն։ Բոլոր ոլորտներում, հա, վերցրեք, խնդրում եմ, առողջապահություն, տնտեսություն, բանակ, արտաքին քաղաքականություն, բոլոր ոլորտներում նրանք զբաղվել են կապկելով, նրանք ուղղակի կապիկություն են արել։ Զինվորը ելակերոտում, պարոն Գալստյան։ Դե զինվորը ելակերոտում, դրա համար էլ տեսանք, թե ինչպես մարտնչեց զինվորը կամ ինչպես պատերազմ վարեց գերագույն գլխավոր ապիկարը։ Նիկոլիզմի դեմ պայքարը ավարտվելու է հունիսի 20-ին, թե երկրորդ փուլ է սկսվելու ձեր կարծիքով։ Նիկոլիզմի դեմ պայքարը անձի հերացմամբ չի պայմանավորված ամենևին էլ։ Ես որպես գիտնական եմ ասում, մարդը, որ մատաղ սերնդի հետ աշխատում, որ կրթական համակարգում է ծառայություններ մատուցում, մենք ունենք շատ ավելի խորքային խնդիրներ։ Մենք ունենք խնդրեմ հասարակական գիտակցության, հայի արժեհամակարգի, հայի 21-րդ դարին հարիր ինքնությունը ձևավորելու։ Այս ճգնաժամային իրավիճակներն են երևի թե այն լակմուսի թուղթը, որոնք լավ են տալի, ցույց են դնում, թե ինչ խնդրեմ կա։ Մենք ունենք խնդրեմ մեր հասարակական գիտակցության մակարդակում։ Որոշները, ես նրանց հետ համաձայն չեմ, մարդկանց մեր հայրենակիցների այդ հատվածին ասում են ժեղ։ Նրանք ժեղ չեն կամ նրանք մեղավոր չեն։ Սա էլ պետության, իշխանության, բացառիկ պատասխանատվության և իրավասության հարց է։ Դաստիարակել իրեն արժեհամակարգին հարիր քաղաքացու։ 30 տարի շարունակ փաստացիորեն, երբ որ խորթային արժեհամակարգից մենք անցում կատարեցինք դեպի վայրի կապիտալիզմ կամ լիբերալ աշխարհայացք, իսկ լիբերալիզմը, իսկ այսօրվա պոստմոդեռնիզմը ինք աշխարհայացքին է, աշխարհայացքին շատ հետաքրքիր կոդեր ունի։ Պոստմոդեռնիզմը մերժում է որից է հեղինակություն, պոստմոդեռնիզմը մերժում է որից է ավանդույթ, պոստմոդեռնիզմը մերժում է որից է կայուն կապեր, փոխհարաբերություններ, պոստմոդեռնիզմը քարոզում է սպառողական հասարակություն, պոստմոդեռնիզմը քարոզում է բաց ապրելակերպ, աշխարհակաղակացություն։ Հիմա տեսեք, որ այս մարդիկ այդ արժեքները դրեցին, ներարկեցին մեր հասարակության մեջ։ 20-ին, եթե իշխանափոխություն տեղ ունենա, մենք առնվազն կարող ենք դրական միտումներ ակնկալել տարիներ անց միայն, բայց ես պատրաստ եմ դրան։ Հանուն իմ երեխայի, հանուն իմ ազգի, հանուն մեր հայրենիքի երկարատև հավիտենական գոյության մենք պետք է ձեռքերս ծալած չնստենք, ազգի մեջ կարողանանք ուղղել, գործի լցվենք, որ կարողանանք ոչ թե ապրել, ապրելու հոգեբանությունը, ապրելու կամ գոյապապանությունը, գոյության իրավունքը իհարկե այսօր վտանգված է, բայց մենք նրա համար չենք ստեղծված, որ միայն գոյություն քաշտանք։ Մենք ստեղծված ենք աստվածատուր պատգամ կամ մեր ազգի մեջ արարել, ստեղծել եւ 21-րդ դարում ազգերի համաշխարհային ընտանիքում արժանապատիվ տեղ զբաղեցրել։ Այդ դրա համար եմ ես պայքարում, դրա համար է իմ քաղաքական գործունեությունը ուղղված ու իմ թիմակիցները, իմ թիմը, իմ կուսակցության առաջնորդը այս մոտիվներով ենք մտել քաղաքական պայքարի մեջ։ Թե չէ, ովքեր որ ասում են, սա իշխանության կռիվա, աթորակռիվա, իրենք են հենց դրա համար մտել։ Ես դենց խնդիր չունեմ, Վանեցյան Արտուրը իշխանության կամ աթորակռիվի խնդիր չունի։ Ուղղակի մենք որպես հայ ազգի մասնիկներ, մարդիկ, ովքեր բարոյական ու քաղաքական պատասխանատվություն են զգում իրենց տեսակի, սերնդի ու ապագայի համար, նրանք պետք է գործեն։ Ու ես վստահ եմ, որ նրանք կառաջնորդեն ու այն կազմակերպված փոքրամասնությունը կթելադրի որակապես նոր արժեքներ,
կլծվի գործի ու մենք ուղղակի այս կաշմարից ազգովի շատ արագ դուրս կգանք, սա գիպնոզ է, մի հատ գիպնոզիկ վիճակ է եւ այդ գերագույն գլխավոր մանիպուլյանտը ցավոք սրտի կարողացավ հիպնոզացնել մեր հասարակությանը, մարդկանց ուղեղները լվան, այսօր էլ նա շարունակում է իր գործը, լավ ու չէ նրա մոտ ոչինչ չի փոխվել։ Նա իրեն իշխանության ոչ պատասխանատվություն ունի։ Ոչ որևիցե բանի համար է մարդ աճը, տղամարդը ենթադրում ենք, որ իր խոսքի արժեքը գիտի եւ իր բերնից դուրս եկած խոսքը հետեւականորեն պետք է պաշտպանի։ Հետևեք նրա լեքսիկոնին։ 3 տարի շարունակ անընդհատ մոլորախապել է, անընդհատ ստախոսության շքերթ է իրականացրել։ Նարցիսիզմ ինքնասիրահարվածի մոլուցքով տարապող ամենագետի սինդրոմով է տարապել, իրան թվում է ինքը ամեն ինչ գիտի, բայց ոչինչի մասին էլ ոչինչ նա չգիտի, եւ այդպիսի որակներով նա 3 տարի կառավարում էր երկիրը, եւ երկիրը տարավ գլորեց անդունդ։ Շնորհակալ եմ հետաքրքրելուց համար։ Շնորհակալություն ձեզ, Աստված առաջ, հուսով եմ, որ ընդամենը օրեր անց իսկապես այս կաշմարը կավարտվի ու հազգովի կարտնանանք Նոր Հայաստանում, կլծվենք գործի ամեն մեկս, մեր գործով կզբաղվենք ու մեր հասարակությանն էլ կազատենք այս չարիքի իշխանություններից։ Շնորհակալություն։